Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Հայաստանում վերջին 24 ժամվա ընթացքում կորոնավարակից մահացել է 43 պացիենտ, արձանագրվել է 3965 դեպք, ապակինվել 4627-ը։ Հիշեցնենք, 3 հոկտեմբերի 28-ին Հայաստանում արձանագրվել էր վարակի 409 դեպք, ապակինվել 5177-ը։ Կախեթի շրջանի Լագոդեխի Ղվարելի Սագարեջո մունիցիպալիտետներում էթնիկ փոքրամասնություններով բնակեցված գյուղերի բնակչության հետ պատվաստումների վերաբերյալ տեղեկատվական հանդիպումներ են տեղի ունեցել։ Հանդիպումներին քննարկվել են երկրում տիրող համաճարակաբանական իրավիճակը եւ պատվաստումների գործընթացը։ Մեկ օր մինչ ընտրությունների երկրորդ փուլը ընտրատեղամասերը կբացվեն վաղ առավոտյան ժամը 8-ին եւ կսկսվի քվեարկությունը, մինչ քաղաքական կուսակցությունները կամփոփեն իրենց նախընտրական քարոզարշավը։ Ըստ ընդդիմության քաղաքական ճգնաժամից դուրս գալու միակ ելքը երկրորդ փուլում ընդդիմադիր թեկնածուներին աջակցելն է։ Վերջիններս չեն բացառում փողոցային հանրահավաքները։ Ընտրությունների երկրորդ փուլը կանցկացվի 20 մունիցիպալիտետներում, նշենք 20 դեպքից 17-ում վրա Հայկական երազանքի մրցակիցը ազգային շարժումն է։ Հայկական երազանքն ամփոփում է նախընտրական միջավայրը։ Իշխող թիմը պնդում է, որ նախընտրական քարոզարշավն անցել է հանգիստ մթնոլորտում, սակայն ազգային շարժման կողմից ցանդրակներ են տեղի ունեցել։ Մեծամասնության անդամները վստահ են հաղթանակի մեջ, ըստ նրանց դրա վառ ապացույցը հանրահավաքի մարդկանց քանակն ու տրամադրությունն է։ Հրացական երազանքի Թբիլիսի քաղաքապետի թեկնածու բնակչության աջակցության հույսն ունի Կախակալաձեն առաջին ալիքի եթերում խոսել է սպասումների մասին։ Նրա խոսքով Ազատության հրապարակում իշխող կուսակցության աջակիցների հավաքը նախընտրական քարոզարշավի մի մասն է եղել, ինչը եվրոպական զարգացման երկրների պրակտիկան է։ Օրվա թեման՝ դրիս թեմա հաղորդման մեջ Կախակալաձեն նշել է, որ ի տարբերություն ազգային շարժման իշխող ժամանակաշրջանի այժմ ցանկացած մարդ ազատ է իր ընտրության մեջ եւ անհնար է որևէ մեկին ուժով հանրահավաքի բերել։ Միջազգային հանրապետական ինստիտուտը հրապարակել է 2021 թվականի հոկտեմբերի 2-ին տեղի ունեցած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների գնահատման վերջնական զեկույցը։ Զեկույցում նշվում է, որ իրականացվել են բարեփոխումներ, որոնք ազդել են ընտրական հանձնաժողովների կազմի, ինչպես նաև հաշման գործընթացի եւ ընտրական վեճերի լուծման վրա։ Ըստ զեկույցի, բռնությունը, հաբեկումները, ճնշումները ընտրողների եւ թեկնածուների վրա, ինչպես նաև վարչական ռեսուրսի չարաշահումը քարոզարշավ ընթացքում տակնաբալի միտումներ են բացահայտում, որոնք էլ ավելի են փչացնում կառավարության եւ իշխող կուսակցության միջև սահմանները։ Զեկույցում նշվում է նաեւ, որ վերահաշվարկի գործընթացում բացահայտվել է ամփոփ արձանագրություններում 33% անհավասարակշռություն։ Թեև ձայները վերաբաշխվել են վերահաշվարկի հիման վրա, զեկույցում ասվում է, որ այդ սխալները էապես չեն փոխել առաջին փուլի ընդհանուր արդյունքները։ Միխայել Սաակաշվիլին դադարեցրել է բողոքի սրացումը եւ խնդիրը վերացվել է։ Վրաստանի նախկին նախագահի հետ հանդիպումից հետո հայտարարել է Սաակաշվիլի փաստաբանը։ Նրա խոսքով Միխայել Սաակաշվիլին վերահաստատել է իր հարգանքը բժիշկների նկատմամբ, ովքեր խորհրդի անդամ են եւ շարունակելու են համագործակցել բժիշկների, այդ թվում խորհրդի անդամների հետ։ Վրաստանի նախկին նախագահը որոշել է հրաժարվել սովի հետ կապված ցանկացած հետազոտությունից, քանի դեռ չի վերականգնվել գնվել իրավապաշտպանների հետ անարգել հարաբերություններ ունենալու իրավունքը։ Այս պահի համար այսքան, ներիսկ մենք կհանդիպենք ժամը 3-ին, մինչ այդ ժամը։